Tnayin ashxatanq, Francais, 3-րդ դասարան, դաս 14. Zoe, անունը Zoya, ըն զեբրա, զեբր, զե, զա, զո, զի. Ըն զեբրա, զեբր, Zoe, ըն զո, կենդանաբանական այգի. Ըն զո, ըն զեբրը, զոե, ըն վազ, ծաղկաման, յուն ղոզ, վարդ, լիզ, մա, տա, սա, սրանք դերանուններ են, նշանակում են, մա, իմ, տա, քո, սա, նրա, մա, մեղ, իմ, մայրիկը, տա, մեղ, քո, մայրիկը, սա, մեղ, նրա մայրիկը, իմ սեղանը, տաղոբ, քո շրջազգեստը, սա բալ, նրա գնդակը, սե մաբալ, սա իմ գնդակն է, մաբալ է ժոն, իմ գնդակը դեղին է, սե սաբալ, սա նրա գնդակն է, սաբալ է ղոզ, նրա գնդակը վարդագույն է, սե տաբալ, Սա քո գնդակն է, տաբալ է վեղդ, քո գնդակը կանաչ է։ Ես քսե տաղոբ լյուսի, արդյոք սա քո շրջազգեստն է լյուսի։ Սե մաղոբ, սա իմ շրջազգեստն է, տաղոբ է ժոլի, քո շրջազգեստը գեղեցիկ է։ Քեզ քսե, ինչ է սա, սե տյուն ղոզ, սա վարդ է, սե լաղոզ դլիզ, սա լիզի վարդն է։ Էլդոն լաղոզ ասամեղ, նա տալիս է վարդը իր մայրիկին։ Կի ես, ինչ է սա, սե զոե։ Կի ես, ով է սա, սե զոե։ Սա զոյան է, զոե դեսին ըն զեբրը, զոյան նկարում է զեբր։ Մաղկ վա օսիրկ ավեք Նիկոլա, մարկը գնում է կրկես Նիկոլայի հետ։ Զոե վա օզո ավեք սամեղ, Զոեն գնում է կենդանաբանական այգի մայրիկի հետ։ Վարժություն 1. Էկրի Z ու S. Գրիր Z կամ S. Յուն վազ S. Յուն սղիզ S. Ըն զեբրը Z. Յուն ղոզ S. Դենիս S. Յուն շմիզ S. Ըն զո Z. Զոե Z. Վարժություն 2. Կոմպլետ, լրացրեք։ Զոե դեսին, ըն շվալ, ետն զեբրը, զոեն նկարում է ձի և զեբր։ Էսքը սետա բալ զոե, արդյոք սա քո գնդակն է զոյա, սե մա բալ, սա իմ գնդակն է։ Էսքը սետա շմիզ, արդյոք սա քո շրջա… Արդյոք սա քո վերնաշապիկն է, սե սա շմիզ, էսքը սե սա շմիզ, արդյոք սա նրա վերնաշապիկն է, սե սա շմիզ, սա նրա վերնաշապիկն է։ Վարժություն 3. Թխադյուի, թարգմանեք։ Սա իմ սեղանն է, սե մա տաբլը, սա քո քարտեզն է, սե տա կյաղթ, սա նրա շրջազգեստն է, սե Սա ղոբ։